Իմ շատ սիրելի ժողովուրդ, գիտեք ինչքան առողջարար է, երբ մենք ուռենու կեղևն ենք օգտագործում։ Այն լնդերի համար, ատամների համար, կարելի ասել, չեք պատկերացնի ինչքան բուժիչ հատկանիշ ունի իր եթերայուղերով։ Քաղում ենք, երբ ես քաղաքից դուրս եմ, շատ հաճախ հենց այդպես էլ ես ինձ հյուրասիրում եմ։ Ընդամենը Սևանի ճանապարհից 5 կիլոմետր դեպի Շորժայի կողմ Մերեդեմ հյուրանոցային համակարգն է, որի աշխատակիցները ընտանիքներ են, և ես դարձել եմ գրեթե իրենց ընտանիքի մի անդամը։ Ինչ ուզում եմ, ինչպես ուզում եմ, և հյուրասիրվում եմ, և ինձ շատ լավ ընդունում են։ Չէ՞ որ եթե որևիցե մի տեղ գալիս ես հանգստանալու, պետք է անպայման լինի հրաշալի մթնոլորտ։ Ինչ եմ անում։ Իհարկե, նաև։ Ահա, լվացի։ Կտրատում եմ և լցնում, և լցնում իհարկե բաժակը։ Կարելի է նաև մի փոքր շատ, պատկերացնում եք։ Վերջում, երբ սնված ես լինում, կարող ես հենց այսպիսի թուրմ պատրաստել սուրճ խմելու փոխարեն։ Պետք է թողնել այն մոտավորապես 1 ժամ, և 1 ժամից հետո արդեն կարելի է և այս հրաշք թուրմը օգտագործել, որը առողջարար է ատամների համար, կամ խմել, եթե ուզում եք խմել, կամ ողողումներ անել, կամ պահել մշտական ողողումներ անելու համար։ Մանր ճյուղերը շատ լավ են անդրադառնում մեր առողջության վրա, հատկապես ատամների։ Այն ունի հակաբորբոքային, հակավիրուսային, հակամիկրոբային հատկություն։ Այն նաև, եթե կա ջերմություն, ջերմությունը իջեցնում է։ Այն նաև օրգանիզմից, ստամոքսաղիքային տրակտից հեռացնում է վիրուսներն ու միկրոբները։ Եթե կա ստամոքսի խնդիր, ապա, իմ շատ սիրելի ժողովուրդ,